Համագործակցության շնորհիվ համայնքի կապետարանը ավելի ամուր կապեր է հաստատում համայնքում գործող ակտիվ հասարակական կազմակերպությունների հետ, նույն ինչպես նաև միջազգային կազմակերպությունների հետ։ Թեմաները կոնկրետ ընտրված ուսուցողական են, երիտասարդներին հետաքրքրող ու արդիական, թե հանրային կառավարումը, թե փափուկ հմտությունների վերաբերյալ սեմինար-դասընթացները, թե մշակույթի արվեստի, ամբողջ թեմատիկ է ու երիտասարդներին հետաքրքրող, իզուր չեն ընտրված դրան։